Paszpanelów Arcachy, Paszpanumęk Hajastana. Երբ ամբարունակությունը դառնում է ճակատագիր, երբ տխմարաբանությունը դառնում է ամենօրյա հանապազորյա աշխատանք, պաշտպանության նախկին նախարարները ստիպված են լինում Արցախի դրոշով գալ ու այս դրոշը դնել ազգային ժողովի ամբիոնում։ Դնել են ժամանակ, երբ որ 30 տարի շարունակ այս դրոշը ճիշտ տեղերում դնելու փոխարեն ու այս դրոշի ամրությունը ապահովելու փոխարեն ու Հայաստանի դրոշի ամրությունը ապահովելու փոխարեն զբաղված են եղել մենակ մի բանով, թալանով, կան էստեղ պոպուլիստական ելույթներ ունենան, թե իբր իրենք Արցախ պահող են, թե իբր իրենք Հայաստան պահող են ու մտահոգներ են, բայց իրականում 30 տարի այդ նույն բառերը գոչելով ընդամենը հարստացնել սեփական գրպանները ու սեփական ընտանիքների գրպանները,